Մեջմիածինցիների հետ շփվելով ևս մեկ անգամ կոչ ենք անում անպայման մասնակցեք ընտրություններին։ Չմասնակցելը անուղղակի օգուտ է քաղաքացիական պայմանագրին։ Այնպես չլինի, որ տարբեր մարդկանց անուն դնեք, բացատրեք, որ իբրև թե ոչ մեկը լավը չի ու մնաք ձեր տանը։ Դա այն է, ինչ որ պետք է քաղաքացիական պայմանագրին, որ դուք չգնաք եւ ձեր քվեով չմերժեք իրենց։ Անպայման մասնակցեք ընտրություններին, դե իսկ Մայր Հայաստանը չորրորդ քվեաթերթիկն է։ Միացեք, որթողեք, միացեք, միացեք, միացեք։ Շնորհակալություն։ Այժմ մենք ուղևորում ենք դեպի փողոցներ։ Մայր Հայաստան կուսակցություն քվեաթերթիկ համար 4 միացիր, որթողենք։ Այո, շատ ճիշտ եք։ Մայր Հայաստան Ոստանն ես դնում են դպրության Տապցի կոչնավ նոր պայքարի ողջայության Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, այս պահին Մայր Հայաստանը իր թիմով գտնվում է Էջմիածին քաղաքում, մեր Սուրբ Մայրաքաղաքում, հոգևոր Մայրաքաղաքում, գտնվում ենք անմարգրակ հուշարձանի տարածքում, այստեղից պաշտոնապես արդեն Մայր Հայաստանը սկսեց իր քարոզարշավը, մինչև ամսի 15-ը մյուս ամսվա մենք մեր հայրենակիցներին ներկայացնելու ենք նախընտրական ծրագիրը, թե քաղաքային կառավարումը լավացնելու համար ինչ քայլեր է պետք նախաձեռնել եւ այս ընտրությունները խորհրդանշական են երկու առումով։ Առաջին եւ կարծում եմ կարևորագույնը այն է, որ այս պահին ունենալով այն իրավիճակը, որը որ ունենք, որ գործող իշխանությունը ԿՊԿ-ն պայքարում է մեր արժեքների եւ մեր սրբությունների դեմ, փորձում է պարակտվածություն մտցնել մեր հանրության շարքերում, այն միակ տեղում, որտեղ դեռ պարակտված չէինք, այսինքն մեր հավատքը, մեր եկեղեցում։ Այսօր Նիկոլի ստրուկները արդեն ամեն բան անում են, որպեսզի հայ մարդիկ սկսեն տարանջատվել եւ իրականում երկու դեպքում էլ դա վնաս է մեր ազգային ինքնությանը եւ դա վնաս է մեր արժանապատվությանը, որովհետեւ իրենք իրենց անգլոսաքսական, թուրքական տեխնոլոգիաներով ամեն ինչ անում են, որպեսզի հանրությունը կիսվի երկու մասի, որ ժողովրդի մի մասը հայոյի հոգեվորականների մի կողմին, մյուս մասը հակառակ կողմին։ Անկախ տնից թե ով որ կողմից է, սա ընդհանուր առմամբ խայտառակություն է մեր ազգի եւ հանրության համար։ Նման խոսույթ, որը որ այսօր օրինակ Ալեն Սիմոնյանը, Վահագն Ալեքսանյանը եւ մնացած բոլորը սկսել են եկեղեցու վերաբերյալ, Մայր Աթոռի վերաբերյալ, դա սրբապղծություն է, դա ամեն կերպ ցույց է տալիս, որ տվյալ անձինք հավատացյալ չեն եւ իրենք հայ լինելը եւ քրիստոնյա լինելը իրենց համար համարում են բարդություն եւ վատ բան։ Մենք պետք է ամեն բան անենք, որպեսզի քաղաքական փոփոխություն տեղի ունենա սկզբում Վաղարշապատ համայնքում, դրանից հետո նաեւ ամբողջ Հայաստանում։ Շատ խորհրդանշական է, որ Վաղարշապատի ընտրությունները հիմա են, եկեղեցին պղծողները պետք է հեռացվեն եւ նաեւ պետք է հաշվի առնել, որ սա այն ընտրությունն է, որը նախորդում է համապետական ընտրությունների եւ ԿՊ-ին վրընդելով այստեղից մենք կստեղծենք շատ լավ նախադրյալներ հետագա զարգացումների համար, համապետական ընտրությունների համար։ Մենք տարբեր բաներ ենք լսում եւ տեսնում, հավատացեք, որով է բան պատահական չէ, սա տեխնոլոգիաներ են, որով փորձում են պարակտել մեր ազգը, որով փորձում են նսեմացնել մեր հավատքը եւ ոչնչացնել հայ ազգի գործող վերջի ամուր ինստիտուտը, երևի ամենաամուր եւ ամենակարևոր մեր եկեղեցին։ Ընտրելով ԿՊ-ին, ժողովուրդ ջան, դուք կողմ եք լինում Հայաստանում քաղբանտարկյալներին, ընտրելով ԿՊ-ին, դուք կողմ եք լինում սրբազաններին հանցագործ սարքելուն, ընտրելով ԿՊ-ին, դուք կողմ եք լինում Նիկոլ Փաշինյանի կործանարար այդ պիղծ քաղաքականությանը։ Մենք ամեն բան պետք է անենք, որպեսզի ընտրությունները մաքսիմալ քաղաքականացվեն, որպեսզի մեր հայրենակիցները հասկանան, որ տվյալ ընտրությունները սոսկ Էջմիածնի քաղաքային կառավարման մասին չեն։ Սա առաջին հերթին պայքար է մեր ազգային ինքնության եւ մեր հավատքի համար։ Մենք ամեն բան պետք է անենք, որպեսզի Նիկոլը հեռանա։
արդեն ունենք Գյումրին, արդեն ունենք Փարաքարը, ինչու ոչ նաև պետք է հիշել, որ Երևանում ԿՊ-ն եւս չէր հաղթել, ուղղակի իրենց ամեն ինչ հայոյողներից գողանալով ԿՊ կազմեցին կեղծավոր մեծամասնություն, այդ մեծամասնությունը որևէ կերպով չի ներկայացնում երևանցիների քաղաքական դիրքորոշումը եւ անընդհատ մանիպուլյացիաներ են տեղի ունենում, օրինակ հիմա որ Գյումրիում տեղի ունեցավ, որ խախտելով անմեղության կանխավարկածը եւ նաեւ իմանալով այս մարկանց տաղանդը ձայնագրությունները մոնտաժ անելու եւ կեղծ ձև ներկայացնելու ամեն կերպ ուզում են ասել, թե բա տեսեք ժողովուրդ ջան, Գյումրիում ընդդիմությունը միասնական ուժերով հաղթեց եւ տեսեք, թե բա կա կոռուպցիա։ Առաջինը որևէ բան ապացուցված չէ, երկրորդը պետք է հիշել, թե ով է ԿՊ-ն։ Ընդդիմադիր համայնքապետերը, ովքեր որ հաղթել են ԿՊ-ին, լավագույն դեպքում կալանավորվում են, վատագույն դեպքում սպանվում։ Բայց պետք է հիշել պատճառը եւ առիթը, ինչու մենք այսօր ունենք արտահերթ ընտրություններ վաղար շաբաթում, պատճառը այն է, որ ԿՊ-ի համայնքապետը կոռուպցիայի զբաղվելու պատճառով հիմա լքել է իր աթոռը եւ նշանակվել է արտահերթ ընտրություններ։ Հավատացեք, որ որևէ դեպքում չի կարող էական փոփոխություն լինել, եթե մեկ ԿՊ-ականին փոխարինի մեկ այլ ԿՊ-ական։ Միասնական ընդդիմության առաջնային խնդիրը պետք է լինի ԿՊ-ին իշխանազրկելը եւ նախապատրաստել այն հող, այն վիճակը, որ արդեն մեր ժողովուրդը իմանա, որ ԱԺ ընտրություններին ԿՊ-ն պետք է ամբողջապես բռնդվի մեր պետությունից։ Նման իշխանություն ունենալը նշանակում է կործանում։ Որևէ կերպով, որևէ դեպքում չենթարկվեք մանիպուլյացիաների եւ չհավատաք, որ սա անձի պայքար է, որ Մեխակյանը առանձին ինդիվիդուում է եւ ինքը սրտացավ է այս քաղաքի համար, իրեն ոչ ոք թույլ չի տալու ինքը որոշում ներկայացնի, ինքը հերթական Նիկոլի դրածոն է, ինքը հերթական թրքահպատակ ԿՊ-ի կամակատարն է եւ ամեն ձև պետք է քաղաքականացնել այս ընտրությունները, որպեսզի լինի մաքսիմալ ներկայացում ընտրությունների ժամանակ։ Ինչքան շատ մարդ մասնակցի ընտրությունների, այդքան ավելի քիչ է հավանականությունը, որ ԿՊ-ն կարողանա վերարտադրվել։ Հիշեք Գյումրիի օրինակը, Գյումրիում երբ շատացավ ընտրողների քանակը, դրա արդյունքում ունեցանք մի իրավիճակ, որ ԿՊ-ի սատելիտները հանձինս Եվրադաշինքի, որոնք հիմա լինելու են Հանրապետություն կուսակցությունը, գլոբալիստ եվրոպացի ձևացնող, բայց թուրքերի շահերը սպասարկող քաղաքական միավորները պարզապես չեն անցնելու։ Մենք այսօր ունենք մի վիճակ, որ բավականին շատ իրական ընդդիմադիր ուժեր են մասնակցում այս ընտրություններին։ Մենք Մայր Հայաստան իրենց բոլորին մաղթում է հաջողություն, բոլորը պետք է աշխատեն, անցնեն շեմը եւ հետո միասնական ուժերով կախված նրանից թե ով կհավաքի ձայների առավելագույնը, ընտրվի ընդդիմադիր համայնքապետ եւ բռնդվի ԿՊ-ն այս սուրբ քաղաքից։ Մենք ապրում ենք մի իրականության մեջ, որ սրբազանները հանցագործեն, փաստաբանները հանցագործեն, բարերարները հանցագործեն, բայց քաղաքացու վրա թքողը բերդում չի։ Օմբուդսմենի տեխնացուի ականջները կտրել սպառնացող падգամավորը բերդում չի։ Ընդդիմադիր падգամավորներին 30-40 հոգով շակալների պես ծեծող կարմիր բերետավորները ոչ միայն բերդում չեն, այլ նույնիսկ աշխատանքից չեն ազատվում, վստահ եմ նաև պարգևավճար են ստացել։ Ամեն ինչ պետք է անենք, որպեսզի վաղար շաբաթում տեղի ունենա իշխանափոխություն։ Սա կլինի շատ կարևոր մի փոփոխություն, որը շատ ճիշտ սկիզբ կլինի հետագա զարգացումների համար։ Սկզբում վաղար շաբաթում, հետո ամբողջ Հայաստանում, ժողովուրդ ջան։ Մեր քվեաթերթիկի համարը 4-ն է, մասնակցեք ընտրություններին, մերժեք ԿՊ-ին եւ ընտրեք Մայր Հայաստանին։ Մայր Հայաստան համար 4, սիրելի ժողովուրդ։ Փաշազատների հրահանգը, որ իրականացնում են այս իշխանությունները, մենք պաշտպանելու ենք մեր արժեքները, մեր հավատքը, մեր տեսակը, մեր համայնքը եւ մեր պետությունը։ Դրա համար կոչ ենք անում անպայման մասնակցել ընտրություններին եւ քվեարկել Մայր Հայաստանի
Համար 4-ի օգտին։ Հիմա միասին։ Մայր Հայաստան, Համար 4, համար 4, Մայր Հայաստան, միացիր, որ փոխենք, միացիր։ որ փոխենք։ Այժմ խոսքը փոխանցում ենք մեր ցուցակը գլխավորող Գրիշա Հարությունյանի։ Սիրելի վաղարշապատցիներ, ողջունում եմ ձեզ եւ կոչ եմ անում անպայման մասնակցել ընտրություններին։ Մեր քվեաթերթիկն է համար 4, միացեք որ փոխենք, միացեք որ փոխենք։ Հարգելի էջմիածինցիներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստան կուսակցությունը։ Ժողովուրդ եկեք ծափարություններով ողջունենք մեզ հետևող քաղաքացիներին։ Ժողովուրդ խնդրում եմ ձեզ, անպայման մասնակցեք ընտրությանը։ Տեսեք չենք ասում անպայման ձայնը տվեք Մայր Հայաստանին, չնայած դրա համար շատ շնորհակալ կլինենք, բայց խնդրում ենք ու նաև պահանջում, որ անպայման մասնակցեք ընտրությանը։ Այս իշխանությունները 5000-ով ավելացրել են քվեարկողների քանակը։ Մինչև հիմա որևէ հիմնավորում չեն տվել, թե ինչպես է ավելացել ընտրողների թիվը ու հասել 70,000-ի։ Սա հնարավոր ընտրակեղծիքի հիմքով է դառնալ, բայց նույնիսկ վարչական ռեսուրսի անխնա օգտագործումը, որը ենթադրվում է սրանց պարագայում, հնարավոր է կոտրել, եթե վաղաշապատցիները ակտիվորեն մասնակցեն ընտրություններին։ Երևանի փորձը բոլորի համար դաս պետք է լինի։ Սրանք ամեն ինչ արեցին, որպեսզի 50 գումարած հավաքեն, բայց նույնիսկ ցածր մասնակցության պարագայում, վարչական ռեսուրսի կիրառման պարագայում չկարողացան իրենց ուզածին հասնել եւ իշխանությունը պահեցին ընդհանրապես առևտրով, գրեհիկ առևտրով եւ իր կցորդի հետ միավորվելով։ Գյումրեցիները դասը վերցրեցին եւ ակտիվ մասնակցելով մերժեցին քաղաքացիական պայմանագրին։ Հիմա ամենակարևոր հետևությունը վաղաշապատցիներինն է։ Սիրելի էջմիածինցիներ, անպայման մասնակցեք ընտրությանը, որպեսզի կանխեք ընտրակեղծիքները։ Մասնակցեք եւ մերժեք քաղաքացիական պայմանագրին։ Մասնակցեք եւ քվեարկեք Մայր Հայաստանի օգտին։ Մայր Հայաստան, Համար 4, Մայր Հայաստան, Համար 4, Մայր Հայաստան։ Ողջունեք ապարություններով եւ բոլորին։ Ժողովուրդ նայեք, ուշադիր հետևեք բոլորի ներկայացրած ծրագրերին, բայց նաև իմացեք, գայլի դիմակով մարդիկ կան, որոնք գարաննորդի են հագնում եւ ուզում են ձեզ ներկայանալ իբր թե բարեփոխիչներ, դրանք կոռուպցիոներներ են, ինչպես որ մյուս համայնքներում են անում, ինչպես որ ամբողջ պետության մեջ են անում։ Նիկոլ Փաշինյանը թուրք ադրբեջանական Ժողովուրդ ջան, մենք մեր քարոզարշավի առաջի օրը մեր երթը շարունակելու ենք եւ մոտակա 15-20 օրվա ընթացքում սիրելի վաղարշապատցիներ կտեսնենք մեզ ձեր բակերում, փողոցներում, ուրախ կլինենք ձեզ հետ շփվել, լսել ձեզանից արկա խնդիրները, թե ինչն է ձեզ ամենաշատը անհանգստացնում ձեր համայնքում եւ խոսք ենք տալիս ձեզ քաղաքական փոփոխության դեպքում վստահեցնում եմ դուք շատ շուտ կարճ ժամկետում կզգաք իրական փոփոխություն եւ հիշեք ԿՊԵ-ական մեկ կոռուպցիոներին փոխարինելով մեկ այլ կոռուպցիոներով մեկ այլ ԿՊԵ-ականով որով է ռեալ փոփոխություն չի լինելու դրա համար անպայման մասնակցեք ընտրություններին եւ մերժեք Նիկոլ Փաշինյանի թրքահապատակ ուժը լավ եղեք կհանդիպենք Երևանի եւ այսօր նաեւ Վաղարշապատի փողոցներում